Առաջինը կարող ենք խոսել, այսպես ասած, ֆիշինգի եւ սոցիալական ինժեներիայի մասին։ Ֆիշինգը իրականում անգլերեն նման է ձկնորսություն բառին, թեև գրվում է այլ տարբերակով, բայց իմաստային նման է նրան, որ խարդախները փորձում են կարթի վրա բռնել մարդկանց, այսպես ձևակերպենք։ Արդյունքում նրանք ուղարկում են էլեկտրոնային փոստով որոշակի նամակներ, որտեղ սովորաբար լինում են հղումներ կամ լինում են կից ֆայլեր, եւ ձեզանից պահանջվում է մուտք գործել կամ քլիկ անել կամ բացել։ Երբեմն պահանջվում է ներկայացնել բանկային քարտի տվյալներ կամ բանկի հաշվեհամար, այդ թվում նաև CVV կոդ, որը բանկային քարտի հետևում գրված եռանիշ թիվն է։ Պետք է հիշել, որ որևէ պարագայում որևէ մեկը որևէ օրինական պատճառով այդ տվյալները ձեզանից չի կարող ուզել, այդ թվում եւ ձեր սպասարկող բանկը։ Գոյություն ունեն կայքեր, որոնք նույնիսկ CVV կոդ չեն պահանջում։ Դա նշանակում է, որ ձեր բանկային քարտի վրայի 16 նիշանոց թիվը եւս որևէ մեկին տալ պետք չի, նկարել ուղարկել պետք չի, եւ դա ընդհանրապես ասած բավականին զգայուն ինֆորմացիա։